Çakal. Ya. Ինչպես գեղամեջի եղամը կասեր։ Ախպեր փաստորեն դու էլ թաստեղ պարկողը ես, հա բայլակ։ Լավ էլ եկար տեղավորար էլի։ Ավտո, ես ոչ միայն թաստեղ պարկող չեմ, ասեմ ավելին, ես ամենտեղ պարկող չեմ, ես կատու չեմ, որ ամենտեղ պարկեմ։ Շուտ արա, վեկած արա, մարշդ նվագես դիվանի վրից։ Դու լսի, ոնց որ բանկերում են ասում, գնա ուրիշ տեղ բախտդ փորձի, ախպեր ջան, էս իմ տեղն է։ Իա։ Այ բեղավոր գլամուր։ Անունդ գրած ես դիվանի վրա, որ դու պետք է ստեղ քնես, հա։ Որը մի գորե, բայ երկի գրածա։ Չես հավատում, դիվանը շուրտուր տեստակը գրածա։ Ավթանդիլի տեղն է ես։ Ու բոլոր միջազգային լեզուներով, ռուսերեն, անգլերեն, գերմաներեն, չուկոտկերեն, էլ հայրենի մասին չեմ ասում, որտեղ դա մեր մայր լեզուն է։ Լսի, այ ապարիկով ամուսացած, տոկոսները չմուծած, ստիպված բաժանված մորքուրի տղա։ Վեկած տեղ ես պետք է քնեմ։ Արա ուզում ես գիշերը էլի պոշկից ցավը բռնի գոռամ էլի։ Այո, բայլակ ջան, այդ պոշկի ցավը ինչ որ միտեղ դաժան էս մատաղի պես ընդունելի է, էլի։ Այ էս ռադիկուլիտը որ խեղդում է։ Հիմա եթե էս ռադիկուլիտով գետին քնեմ, չէ, առավոտը չեմ զարթի։ Էբա վատ այդի երկար կքնես այ մարդ։ Քերուս թաղեմ, թե ես վատ մտքով եմ ասում։ Մեկը սաղից վերջն էլ է էլի։ Ինչքան շուտ այնքան լավ։ Հայլակ, Մերնեմ ջան, ես կատակասեր մարդ եմ, բայց ոչ կատափալկասեր, էլի։ Արա գիշերով դες բաներից մի խոսա, անեզոնես թեմաներից շոշապուր, վախենում եմ ախպեր, ես սրտից թույլ մարդ եմ, իա։ Արդանդիլ, նորմերը չունեմ, արա։ Քու խոսալուց արդեն պոշկից պրիստուպը նորից բռնեց, արա։ Վեկած թող պարկեմ քնեմ այլ լուսնորդ։ Մի հատ հանգստացի, բայլակ ջան, ոնց որ ԱՄՆ դեսպանատանն են տարին 12 ամիս ասում, ոչ, ոչ, ու մի անգամ ևս ոչ, ես իմ տեղն է, ու ես սա ոչ մեկին չեմ զիջելու, գնա գետին քնի, դավայ, իա։ Փաստորեն տենց, հա, ախպեր ջան, սաղդ նագլիավարի թողիկ թռակ, կերում թողիկ մենակ, բայց ոչինչ, ես էլ իրա լավ մոմենդ ունի, զադո եմ մունդար պայլագից պրձանք, օտնեմի ձևի ոնց որ մաքրվել է, աշկիս ոնց որ դիլիջյանը մլնենք։ Ովա, ասմա շանանունը տուր պետը վեգալ ձերըտ, գալեմ եմ։ Ինչքան ոսկեղ են զարդեղ են ունես բեր, այդ տրակած պիծա։ Փաստորեն ինձ լավերի վրից տանում եք, հա? Գոնե գիրեք ում տուն եք եկել այն մալասոլնի խիարներ։ Դու լավ էլ գիտենք, արա։ Չգիտենք, որ քաղաքում համար մեկ գործ տվող չբնի տուն ենք մտել։ Թե դեք ասես տես չի, հա։ Հելը մի ռոբե ախպեր ջան, մի հատ նստեք խոսանք, իրար հասկանանք, ստեղ ոնց որ ինչ-որ թուրիմացություն կա, ձեր մեջ ոնց տենում եմ ախպեր էլ կա, թե չէ դուք ինձ որդուց այդքան լավ պետք է իմանայիք։ Նորից եմ կրկնում, ինչքան ոսկեղ են զարդեղ են կա բեր, այ հիմար բիծա, բայց մեզ տես չէին ասել, մեզ զակազ են տվել, որ եթանք բիծին խպեն գանք։ Ոնց զակազ են տվել, ով։ Տվողը, աղոթի, հիմար բիծա, դվայանը։ Արդ չկա ախպեր ջան, խպեք, մեկ ամել կյանքը առանց ռոզել իմաստ չունի, հա, դե խպեք արա այդ տուվտեք, ինչ է կայն է։
Կարող է գիտես գյուղից եկած բարեկամ են պետք է գետնին քնեն։ Որ ուզում ես իմանաս դու ավելի հեռու տեղից ես եկել։ Չուկոտկայից։ Անես որ քեզ 5 րոպե ժամանակ դիվանը ազատ ես։ Դու լավ է։ Ինչ առատաձեռն եք փայլակ։ Օրիդ խնքծիպ կլինի մարտարա։ 5 րոպե որա գոնե ասա 8 ժամ։ Գոնե 8 ժամ քնեմ, հանգիստ քնեմ, նս քունս առեմ էլի։ Մտքովդ արքայություն է ասում։ Բա չէ։ Ես ինչ եմ ասում։ Դու որ ինձ լսես, կգնաս ուրիշ սենյակում քնես, որտեվ խռռացնում ես։ Ապրես, ես գոնե քնաստեղն եմ խռստում։ Իսկ դու աշկետ բաց նայում ես ինձ ու էլի խռստում ես։ Հələ մի հատ ձեններդ կտրեք, այ բոմժեր։ Գիշերվա ժամը 1000-ն է, ինչ եք ձեններդ գլուխներդ գցել, հա։ Մեր ավանցի Լարիսիկի ասած, իա, բարև ձեզ։ Զահրմար քեզ։ Մարդը ճիշտ ասում, էլի ինչ ես քշերվա քեզին, ձենդ գցե գլուխը։ Ոնց է չուք չես տանը չես յարա։ Իսկ դու ձենը ձեր տան ջերի ու լույսի պես կտրի ու ասա թե ինչ գործ ունես մեր տանը փայլակ։ Ապրես Զիտա ջան, այս մի ժամա այդ նույն հարցը ես իրան եմ տալիս ու պատասխան չեմ ստանում։ Զիտա ջան, բալիկ ջան, սա շատ նուրբ հարց է։ Էն ճպալը քերիս, մորը սիրո հողի վրա խփնվել է արդեն, խելագարվել է։ Ու իմ կյանքի համար վտանգավոր է իր կողքը մնալ։ Լսի դու քո տրակած քերին, մեր տունի չես եկել։ Վայ, բրոզը իմ քուրն է, ուրիշ ուր է թե Զիտա ջան։ Դու գրողի ծոցը գնա, ինչ չէ տակրկրում։ Ապրես Զիտա ջան, դիպուկ էր ասված։ Դու էլ ձենդ կտրի ու ծպտուններդ չլսեն, թե չէ երկուսիդ էլ տնից դուրս կհանեն։ Թե կասկածում եք հնարավորություններից վրա, հմ։ Դու չէ այ Զիտա ջան, մեր Չարբախցի պուլպուլակի ասած, քո խոսքի վրա կասկածող եմ մանգալի, մերն եմ ջարի։ Դե ուրեմն սուս մնացեք ու վեր ընկեք տեղներդ։ Ձեզնով ես առավոտ կզբաղվեմ։ Մեծ ման, Ջանա, ես հերջ ես քնում, այկնիկ։ Մենակ չասես, որ Skype-ով էլի Ամերիկուի քունգերուիների հետ դիխոսես։ Շենաբի ջան, քունս ասլան չի տանում մեզ։ Ախր ես ալերգի ունեմ, չես մանում։ Ոնց հայ մոռացե այկնիկ, խելքա մնացել որ։ Մենակ չասես, որ խելքդ փողի է դրել ես գործի մեջ։ Կատակ ես անում, բայց ատենցի բան կա, խելք պդի ունենաս, որ գործանես, հա։ Արմի ջան, էդ հաս սիգար հերս հանգստում, ապսոս չի։ Այ մարդ, ինչ կանիկ ես դու, չեմ հասկանում, նոր չասիր ալերջի ունես։ Հա ունեմ, բայց սիգարից չիմա մի ջան, թե ես խմիչկից հա։ Ախր արմի ջան, որ խմում ես, մեծ պապիտ նման ախմախանում ես է։ Լավ, չեմ խմի։ Ահա, վարակենը։ Մեծ ման, Ջանա։ ասվա ջանա։ Սիրտս ասում է, որ դու հենց անենցի չես եկել նստես տեղ։ Սիրտը ճիշտ ասում, մամի ջան, հա։ Ինչ ա եղել։ Արմի ջան, մարդին ուզում սպանեին։ Ինչ մահափորձ, գաշո սապոկ, սապոկ։ Բաբան քեզ չէ։ Բա, Ինձ։ քեզի։ Բա։ Խուրում սախերս ծաում։ Այկնիկ դա քեզի հեչ։ Դու մեզ կանիկ ես, քեզի կարող ես կատակ իմանում։ Կատակում ես, բայց ինձ ուզում էին սպանեին։ Ով։ Քո է ծիծերնակը,
ուզում էր ինձ սպանել։ Երբ։ Այսօր։ Այսօր։ Չինգաչունգ նորից բաբա Չինգաչունգ չելա մի հատ արի Չինգաչունգը բաբա ներվայնացամ երկու ժամը նույն բանն եք ցույց տալիս բաբա Գիտես ինչի որովհետև նույն ձևով ենք մտածում իսկ դա կոչվում է սեր Լիջան շատ ճիշտ ասար իմանուս ես քեզ շատ եմ սիրում շատ ջիգեր Բայց ես ուր ժամին այդ ռոմանտիկ, հասկանում ես, անիմաստ զրույցների ժամանակը չի ինձ թվում։ Ավելի լավ գիտես ինչ, մտածենք, բաբա, ով եւ որ ժամին պիտի այդ բգուլի սենյակի մոտ պահակություն անի։ Այդ շատ կարեւոր է, բաբա։ Ճիշտ ես։ Արի գիտես ոնց անենք։ 1-ից 3-ը դու կկանգնես, 3-ից 5-ը ես։ 5-ից 7-ը էլի դու կկանգնես, 7-ից 9-ը ես։ Բաբա չէ։ Չէ լավ, բաբա, ինչ ես ասում, բաբա, ախր ես տենց քննեմ վելեմ, բաբա, բա գործի պետք է թամ, բաբա, ձեռներս կդողա, լի ջան, բաբա, հիվանդներս սխալ բան կմտածեն։ Ինչ պետք է մտածել։ Լի ջան, այ, պատկերացրա գործիքս ձեռը, բաբա, հիվանդի ատամի ներվը հանամ, ու ձեռս, բաբա, դողա։ Ինչ կլինի։ Ահա, որ ցավոտ բան կլինի նորբեր, հասկացա։ Լավ, բա հիմա ինչ անենք, Բաբա, լավ բան մտածա, այ, ու գիտես ոնց էր հայրն են ասում, բաբա, ոչ շիշ ներվի, ոչ էլ քյաբաբ Դե ինչ ես մտածել, ասում Ասում եմ, նայ, բաբա, ճիշտ կելնի դու գնաս, բաբա, քնես մանեի սենյակում Այդ ժամանակ բգուլս կես սենյակի կողմ չի նայ, բաբա Ասա լավ բան ասամ, ջիգեր, ասա Վատ չի նարբե ջան Ուղղակի լավ կլիներ այդ նույն բանը ավելի շուտ մտածեիր Այդ ժամանակ ամբողջ գիշեր կքնեինք Բաբա, միշտ թող խելացի բաներ չեմ կարող ասեմ, մեկ հալնում էդի Արի գնացինք Հերի քայլի այկանիկ, հերի քայլի աչ ու ձախ մեղադրես Ճիշտ կարծես Պուտինը լինես Բան չի սարի ու քեզի մեղադարումին Կարծեմ ծիծեռնակին դու իս մերտում բերի Հերբ տիանի ուզենար քեզի սպաներ Ինչի դու չես իմանում, որ օծը տակասնողին է գցում Ես քեզի չեմ հավատում Իմ ծիծեռը նման բան չեր անի Արբիջան ես չեմ ուզում ասեի, բայց դու զոր դրաշ Իմանում ես այդ ծիծեռըտ Են փչացած կրանիքից, որ մեր տուն տանում բերում են, ինչով է տարբեր Ինչով Են որ են փչացածները ձախորդ օրերի պես գնում գալիս էին Ես մեկը ուզում եմ շտական մնա Դե մեծ մամ Իմ ծիծեռնակը փչացած չի Դու վարդեղիս փչացած ծիծեռնակ տեսի Արբիջան Քեզանից առաջ այդ ծիծեռնակը 4 մարդ է փոխի Քաղաքի տարբեր թաղերում քոթա երեխեք ունի տարբեր մարդկանցից բա Դա երթմվի Գարսևանից թաղ է տեսնում Են աստված Հիսուս Քրիստոս Վերջը ասեցիր էլի Այ օծ Հա Ասամ լավ արամ, աչքդ էլ հանամ, լույսդ էլ փորամ, դե գնա տրաքի։ Այդ ամենը ճիշտ է, ծիծեռնակ ջան։ Դե հա, Արբի ջան, ճիշտ է, բայց ուզում եմ մինչև վերջնական որոշում կայացնելդ առանձին խոսենք միասին։ Բաբա վստահ խոսա, հուրում սախ։ Ես ու Արբի սիրարից թակուն բան չունենք։ Չէ, կներես մեծ մամ, ես գնում եմ ներքին հարցերի շուրջ առանձին խոսալու։ Այդ հանք քնելասենյակում խոսենք։ Գնանք, Արբի ջան։ Ռոջան, ցավդ տանեմ, մենք չենք ուզել մեր արարքով քեզ նեղացնենք։ Մենք ուղղակի ուզեցել ենք ընենց անենք, որ դու խանդես, որ մեզ հետ ընդունես։
Բայց ոնց հասկանում եմ սխալվել ենք, ներող եղի ցավդ տանեմ։ Մեր կյանքը առանց քեզ ոնց որ ծաղիկը առանց ծաղկաման, ոնց որ Բարսելոնան առանց Մեսսի, ոնց որ հայ օլիգարխը առանց ախրան աղբեր ջան։ Դե ինչ ասեմ։ Մնանք սիրով նամակին սպասող Ռոզա ջան, քեզ սիրող Ասկո։ Դա։ Վայ ասկանաս վայ։ Սիրտս լրիվ տակնու վրա արեց։ Հələ դրա ամբեղ հայացքին նայեք աչքերին։ Վայ վայ։ Ժողովուրդ ջան, չքնենք գիշերվա 1000-ն է արդեն, մենք հələ գրում ջնջում ենք։ Նստած ենք էլի մեր համար հոբ ջան։ Դու ավելի լավ ես սիձելնիկդ հետ ուր ու պարկի քո համար։ Դու դեռ ստեղ ես։ Ես քեզ չասեցի գնաս պարկես։ Մամ, ձեր ձեներից ոչ մեկ չի կարա քնի։ Լավ, հեսա բոլորս կպարկենք։ Կանե ջան, մի հատ նայեք, հո բան չեք մոռացել, ամեն ինչ տեղին է։ Չէ մամ ջան, ամեն ինչ տեղին է։ Սրիկանե։ Պապ կարող խոսք ուզելուց էլ դու թերթով գաս։ Բա ու կասիում շելվարով չի գալու։ Մի հատ լեզվիդ մի տուր։ Մամ ջան, չէ, ամեն ինչ տեղին է, բան չենք մոռացել։ Շատ լավ է, որ ամեն ինչ տեղին է։ Ու հաստատ այդ Ռոզայի պորտն էլ տեղը կդնենք։ Իր պորտը ծնվելուց չեն կարողացել տեղը դնել ու մնաց մենք կարողանանք դնենք։ Վայ, ոնց էի մոռացել։ Աղը։ Ինչ աղայ մարդ։ Դեր կես ժամը մեկ ուշացմով մի բառ ես ասում։ Դե սովորաբար միշտ աղն են մոռանում։ Վայ պապի, քեզից լավը չկա այս աշխարհում։ Լավը չաս իր բադմինտոնը կամ կոֆեն։ Ինչ եք մոռացել Կարջան։ Քավորին ենք մոռացել։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բար հիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետ ներսենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Աստված ջան, էլ չենք դիմանում, ախպեր ջան, չենք դիմանում, ուզում ենք գանք մոդդ պրձնենք, ես սիրո մզոցից պրձնենք, ծանոթի միջոցով դրախտ ընգած մերել եմ տեղ խապում եմ, չնայած ասում է, որ մերն էլ կա, էլ խրխրալս որն արա, որն է խրխրալս, դե արի ասեմ արա, գնա մերի արի շիրեմ։ Ոյ, ասկանաս, ես ինչ ես անում, ասկանաս, ձեր կերեք թող այ աննորմալ, ես ինչ ես անում։ Ռոզա, ես դու ես թե երազ եմ տենում։ Ես եմ, սիդս կանգնես այդ աղ, դու աննորմալ չես։ Կարաս մի հատ
Ինձ սիրես, որ համոզվեմ, որ երազ չի։ Ան, համոզվեցիր։ Հա էլի արա, հաստորեն երազ չի։ Իսկականից դու ես Ռոժ ջան, մեռնեմ ես քո թմբլ ջանին։ Հաստորեն եկար էլի սիրուտ մենակ չթողիր ցավը տանա։ Ախ, լավ էլ հանգստացի այդ տղա, վայ։ Ուֆ։ Բայց ոնց եղավ որ որոշիր այդ ժամին գաս մոտս, հա։ Չնայած սերն ինձ բանավոր տարիք չի հարցնում, ուր մնաց ժամ հարցնի։ Վայ այդ տղա, կյանքս կերել ես, գիտես, կերել ես կյանքս։ Էս ինչա քո վիճակը։ Այդ հերիք չի, հիմա սկսել ես խմել։ Հիմա արդեն արաղն եմ ես խմում, Ռոժ ջան, ոչ թե մենք իրան, որովհետև մենակ է դա հիմա մեր դարդին դարման, սաղդ ինձ թողել եք։ Վայ հասկանաս ջան, ես քեզ չեմ մոռացել, հասկանաս ջան։ Ես քեզ ներել եմ և եկել եմ, որ մենք հաշտվենք։ Դե մի ադասա հորս արև։ Էլի ապուշացար այ այլանդակ։ Դու չգիտես, որ ես կյանքում չեմ երդվում։ Ուղղակի ես քեզ ներել եմ և եկել եմ, որ հաշտվենք։ Արա, ասկարի դլնեմ, ես վերջի մի տարվա մեջ եսի ամենալավ լուրն էր սերես։ Ասկարիդ։ Այ բայց ո՞նց էինք քավորի մասին մոռացել, հա։ Բայց խոսք ուզելուն ինչ քավոր, նշանդրեքին ու հարսանեքին չի լինում քավոր։ Այդ քո ձևավոր զոքանչը շատ մեծ պատմություն կսարքի, եթե մենք առանց քավորի գնանք։ Դե որ այդպես է, առաջարկում եմ քավորի թափուտերի համար ազատ, արդար, թափանցիկ ընտրությունները կազմակերպել։ Պապո, թաղապետ չենք ընտրում, որ ընտրություններ կատարենք, ին ու Զիտայի հարսանեքի քավոր ենք ուզում ընտրենք։ Ինձ թվում է, որ քավորի հարցում ամենաճիշտը Արբի Քերին է։ Չէ, փողի հարցով չեմ ասում։ Ուղղակի ստեղ ամենաճիշտը ինքն է։ Վայ ապրես բալես։ Միանշանակ համաձայն եմ քո հետ։ Իսկ ես դեմ եմ։ Իմ տղային կարգին քավոր է պետք եւ ոչ թե արկածախնդիր ինչ-որ մեկը։ Մեծ գրպանով ու մի քիչ էլ աղա, պապ ջան։ Ես ավելի լավ լռեմ։ Չեխի մամ ջան։ Մեր համար ասում խոսում ենք, էլի։ Եթե ուզում էիր ասել, որ Արբի Քերին քծի, բա, այդ սաղսը գիտենք։ Չէ, ես դեմ եմ, որ Քերին իմ քավորը լինի։ Բա, մի տեսեք Արբին համաձայնվեց, որ ձեր քավորը դառնա, որ դուք էլ չեք ուզում։ Մի սրած տեսեք, բա։ Ժողովուրդ եկեք իրոք գնանք քնենք, էլ ինձ հոգնած եմ, գլուխս չի աշխատում։ Հա, իսկապես ուշ եկեք գնանք քնենք։ Սերոպիկ դավայ վեր կաց մարշ պաստել։ Մի րոպե, բա հարցնա քրոջ հարցը։ Եթե հարցնաքուր է պետք, ես դրա քաստինգով կանեմ զբաղվեմ։ Վեր կաց, հա, վեր կաց, ներվերես մի կեր գնանք, ես քո կաստինգով կզբաղվեմ, վեր կաց։ Արագացեք, քնելու ժամանակն է գնաց։ Ես անգամ ես Լավ էլի հասկանաս, այդ հայացքով ինձ մի նայի, թե չէ կհալվեմ արդեն։ Մեր սերը տենց է, Ռոժ ջան, ինչին կպդում ենք, հալեցնում ենք, մազութ լեմ թե խապում եմ։ Հասկանաս, ճիշտ է ես քեզ ներել եմ ու պատրաստ եմ հաշտվել, բայց երկու պայման կա, որ դու պետք է կատարես։ Ասա ցավը տանեմ, մենք քո համար ամեն ինչի պատրաստ ենք։ Առաջինը, խմիչքից հրաժարվում ես։ Ընդհանրապես թե ժամանակավոր։ Առայժմ ժամանակավոր։ Դու պրոբլեմ չունես, սերս։ Մյուս պայմանը դասա։ Մյուս պայմանը ամիջականորեն մեզ է վերաբերվում։ Ոչ ոք, լսում ես, ոչ ոք չպիտի իմանա, որ մենք իրար հետ ենք։ Թող բոլորն իմանան, որ մենք դեռ կռված ենք։ Հասկանալի է, Ռոժ ջան,
կոնսպիրացիայի մոմենտ է։ Այո, չեմ ուզում, որ ժամանակից շուտ որևէ մեկը իմանա այս մասին։ Զիտայիս արարողությունից հետո մենք կհայտարարենք, որ արդեն միասին ենք։ Արա, թաթուլի ուրախ բարերի շարանը լնեմ, ես ինչ ուրախ բանասիր ծավդ տանեմ։ Հա։ Քո սիրո ստրուգը քո համար ամեն ինչի պատրաստած սաղ պայմաններից համաձայն է։ Նոդարի պեչա դլնեմ, թե խափում եմ։ Խելագար։ Այս մոմենտը պետք է նշվի, ախպեր ջան։ Հա։ Հա։ Ու հավեսով։ Սիրտս տրակ է լինում։ Կարինոչկա, էլ չեմ դիմանում, ներվերս էլ չի դիմանում։ Մամ ջան, հիմա ինչ է եղել։ Կարինոչկա, մենք սպասում ենք նորաձևության վերջին ճիչին։ Միջայլոց Հայաստանում այն լինելու է միայն սաթենիկ սիկրետում։ Մամ ջան, այսքան ապրանքի մեջ նորից ապրանք ես պատվիրել։ Ստոպ։ Դա ուղղակի ապրանք չի, դրանք նորաձևության նմուշներ են, որոնք ցուցադրվելու են Միլանում, Փարիզում, ի նկատի ունեցիր, որ դրանք վաճառվելու են միայն սաթենիկ սիկրետ խանութում։ Մամ ջան, ես դա նկատի ունեմ։ Ես չեմ կասկածում քո ճաշակի վրա, ես չեմ կասկածում, որ դու շատ լավ որակի ապրանք ես պատվիրելու, բայց ես պահանջարկի վրա եմ կասկածում։ Ո՞վ է հասկանալու քո այդ բարձր ճաշակը, մամ։ Եթե չեն հասկանում, կհասկացնենք, Կարինա։ Ես իմ ամբողջ գումարն եմ ներդրել, որպեսզի այդ ապրանքը ներկրեմ։ Նույնիսկ իմ տունն եմ գրավ դրել, իսկ դու ասում ես։ Ինչ? Մամա, դու գժվել ես, մամա, ոնց թե տունը գրավ ես դրել, մամա, դու խաղամոլ չես, մամա։ Ստոպ, Կարինոչկա, խաղամոլ չէ, սորամոլ, բիզնեսամոլ, ավելի շուտ, մի հատ խորը շունչ կաշի, հանգստացիր։ Ռիսկը գործի կեսն է, ինչպես դու բլոճիկի։ Իսկ եթե այդ ապրանքը չվաճառվի, ինչ ենք անելու։ Լավելի էլ, Կարինոչկա, բայց դու ես ինչ վատատես ես, վրոդի ակնոց էլ չես դնում, գիշ թեթև ապրի, հա, սաթենիկ բիզնես վումենը, գիտի թե ինչ է անում։ Չգիտեմ, բայց սիրտս լավ բան չի վկայում, մամ։ Դե սուրճ քիչ խմի, կարծում եմ սուրճից է, որ սիրտդ վատ բան է վկայում։ Ես ավելավա գնամ պահեստը դասավորեմ։ Դա գնա, ես էլ ինձ կարգի հրավիրեմ, որպեսզի պատշաճ ընդունեմ նոր ապրանքներս։ Ախ մեջքս, ախ կոչկեքս, ախ ուսս, Ստեփան ուր ես, Չեպել սաղ ես ձենանի, Չեպել,
Վայ գետինը մտնեք։ Վայ ձեր հերն եմ անիծե։ Բրավո։ Հասկանաս հերիք է ծապթաս, սաղ գիշեր ծապես տվե հիմա թող քնենք։ Բայց ով է ծապտալի հերուր ջան։ Տո ես եմ ծապտալի, ես այանամոտներ։ Վայ գետինը մտնեք դուք, հա։ Հայլակ ջան։ Դու ինչ ես անում ստայ հարամգյադա։ Դու ինձ պրիչ հարցնես, ես ինչ եմ անում, ես պրիչ ես հարցնեմ, թե ես ինչ եք անում ստեղ։ Ինձ միամիտ մարդու տեղ դրեցիք, տնից հանեցիք, որ մնայիք տունը սիլիբիլի անեիք իրար հետ։ Փայլակ, ես ինչի ինչ դու մտածում ես։ Ոչ Ռոզա ջան, սա հենց այն է, ինչ որ մտածում եմ։ Հիմա ես իմ աչքին հավատամ, թե քո ասածին, հա։ Դժվար է շլանքով։ Ռոզիս հետ տոնով չխոսասե, թե ես սենյակը կռիցի արունով կողողեմ։ Ճիշտ բան եմ ասում։ Դու եպես ճիշտ բան ասե որ մի ասես, հա։ Ինչ է, քեզ դրել էի սուտ հիվանդի տեղ, ինձ հոգեկան տվայտանքներ պատճառեցիր, դու քունու դադարես կորցրել էի, այս դերասանությանդ համար, հա։ Շատ լավ ես խաղում, շատ, բրավո։ Դու կարաս ես տարի թատերական իսյուտ ընդունես, մեկա ում ասես ընդ ընդունում են։ Փայլակ ջան, մի հատ սենյակից դուրս արի, մենք հագնվենք, հետո կգամ, ամեն ինչ կբացատրենք։ Ոչ, դուք հենց հիմա պետք է ինձ պատասխան տաք ձեր անբարո օրարկի համար։ Դու ասինք էլ գնանք գալեմ ենք այ բետոն։ Դու ինձ մի ասա, ես ինչ անեմ, այ Կիսանդրի։ Կեղծ տառապյալ սիրահար էիր խաղում, հա։ Դու ինչ արել ենք լավ են գարել, դու ինչի համար ես մրմռում որ։ Որովհետև դուք ձեր արարքով ինձ հոգեկան ծանր տրավմայի եք ենթարկել։ Ծանր բաների մասին քիչ մտածի, տենց բաներ չի լինի։ Նա ես գուշեղի հիմա էլ մի հատ հոգու գրիժա չստանաս։ Փայլակ։ Եթե ես $100 վերցնես, քո հոգեկան ծանր տրավմաներդ կանցնեն, թե չէ։ Ռոզա ջան, եթե մի 100 ավելացնես, իմ հոգեկան ծանր ցավերը մի քիչ կմեղմանան։ Հոպ, դու ոնց որ արդեն հաբրգում ես, Սարա։ Կարող է գիտես ես իմ կնգան իր շոֆերը հետ բռնցրել ես թվեր ես կրագում։ Եսքի բանգում սենց տոգոսներ չեն կրագում։ Լավ հանգստացի հասկանաս չեմ։ Արվերջցրա, բայց մի պայմանով, ես մասին, ոչ մեկը ոչ մի բան չպետք է իմանա։ Եղավ Ռոզա ջան, իհարկե պետք է չիմանան։ Էդ էլ ասելու բան, հա որ ասում ես Ռոզա ջան։ Լավ, այս փողի մեջ մի 2 ժամ էլ կնեք։ Ասեմ ավելին, Փայլակ սպահեի կողմից Ձեզ քաղցր հյուրասիրություն։ Ձերված իմանում եք, Ասլան անհանգստանալու բան չկա։ Ամեն ինչ կարգին է, բաբա։ Շնորհակալ եմ բժիշկ ջան։ Բայց իմանում եք, մի բան պետք է ասեմ։ Ճիշտ հասկացեք։ Ձեր սեռական կյանքը մեկիչ պետք է ավելացնել, բաբա։ Ցավոք չեմ կարող։ Բաբա, հետ չեք կարող։ Ախր ես ձեզ ասամ, որ դուք բաբա խնդիր չունեք։ Ես կարող եմ, ամուսինս չի կարող։ 10 տարի առաջ ամուսնացանք, գնաց խոպան, մինչև հիմա չի եկել։ Ձեզ հասկանում եմ, բաբա։ Ես կին չեմ, բայց հասկանում եմ։ Դե, մենք ավարտանք, բաբա, կարող եք գնալ։ Շնորհակալ եմ։ Մաղարիչ ունես անելու, դոկ ջան։ Թավարիկ, ես քեզ հիմնական ձևով արգելում եմ այդ աթոռին նստել։ Մանես ես աթոռը նստած ես իմ մոտ մի ուրիշ բան ասում։ Ախպերս ամեն ինչ պարզել այդ բգուլի մասին։ Ու ինչ։ Ու այն, որ ինքը հետախուզման մեջ չի, խաբելա ձեզ։ Ոյ բաբա։ Օպրես ջիգար տտեմ։ Սիրտս ընկավ տեղը։ Օպրես։ Էնպես որ կարող եք այդ անկոչյուրին դուրս շպրտել ձեր տանից։ Ջիգար տտեմ։ Քեզի բրավո, իմանում ես, եվս մեկ անգամ, բրավո։ Այդ համ Լիլիթիս այդ լավ լուրը հայտնեմ։ Բաբա գնաց։ Բա մաղարիչս։ Դո։ Խոսացիք։ Այո, մեծ ման, խոսացինք։
ամբողջ գիշեր ծիծեռակից հետ լաց հեղանք։ Հասկացամ։ Էս արբիս խելքը սևացրել ես, հա։ Լսի դու ծիծեռնակ ես թե ագրավ, աղջիկ։ Ես քո հետ խոսելու բան չունեմ։ Դու անսիրտ կին ես։ Հա, բա, քո նման 10 սիրտ չունեմ, որ ամեն սիրածից մատն վեր տամ։ Մեծ մամ, ծիծեռնակս հիմա շատ ծանր դրության մեջ է։ Մեկ քիչ մարդասիրություն ունեցի, էլի։ Եթե հարց ունես, ինձի ասա, մեր մեջ հիմա ասլան տարբերություն չկա։ Պապա, յանի ինչ տարբերություն չկա։ Յանի դու ես, հա, փչացած, այ բիշուր։ Այդ քո մտքերն ա փչացած եղավ։ Ծիծեռնակի սիրտը այնքան լցված էր, որ իր անձնական ցավերը ուզում էր Facebook-ով գրվեր, բայց ես չթողա ու ինքը մենակ իմ հետ կիսվեց։ Ու ես հիմա ընդունում եմ եւ իրան, եւ իր անցած տարիները։ Բաբա, ինչ է չերթ ու փրթ խոսում, դու քո խելքը գործի մեջ ես դանել, թե թթի մեջ։ Իր անցած ուղին սկի երեխեքը չին ընդունում, դու ինչ ես ընդունում։ Դա հնարավոր է, որ իր երեխեքը չեն ընդունում, համա ես ընդունում եմ, եղամ։ Ինչ ասար։ Ասում եմ, հայտարարում եմ, որ ես ընդունում եմ եւ իրան, եւ իր երեխեքին, ու ես հայրություն եմ անելու իրանց, իմ տունի մեջ տեղ եմ տալու ու ես ասի։